սա այն տեղն է, որտեղ պետությունը ռեալ ռիսկեր պետք է գնահատի, եւ այդ ռիսկերի գնահատումը, եթե իրականացվի, կտեսնենք, որ իրականում մենք ավելի լուրջ պրոբլեմ ենք ունենալու, քան սա ստեղծելու։ Ինչը, որովհետեւ Էժան ապրանքի գնի ցանկացումը բերելու է երկու բան. Կամ էս ապրանքը շուկայից դուրս է մնալու, որովհետեւ ամենևին պատահական չի, որ ինքը ցածր գնով է երկար տարիներ իրացվել։ Այսինքն, եթե դուք նայեք, կտեսնեք, որ շուկայում մենք ունեցել ենք ամենատարբեր գնի լիմոնադներ, ու էս ապրանքը, երբ որ փորձեն արել ցանկացնես, պարզապես ցավալը նվազել է, դրա համար միշտ շուկայում, այսպես ասած, այդ մաչելի ապրանքը եղել է։ Հիմա երբ որ էս մաչելի ապրանքը կտրուկ ցանկացման ենք տանում, իսկ հավատացեք 170 դրամի պարագայում 50 դրամը կտրուկ է, 30%-ից ավելանում, մի քիչ պակասանում, սա կտրուկ ցանկացում է, սա բերելու է կամ որակի իական հանգման, այսինքն ռումքն է, տեսեք, հիմա բնականաբար արտադրողները սրա մասին չեն խոսելու, բայց իրականում պետությունը սա պետք է այս ռիսկը գնահատի, որովհետև եթե շուկան այդուհանդերձ ունեցավ այս 200 կամ 170 դրամանոց ապրանքի պահանջարկը, ինքն իրեն էս բացը լրացվել է։ Իսկ եթե ինքն իրեն բացը լրացվելու է, բնականաբար ապրանքի շատ ավելի ցածր որակի դնելու հաշվում։ Այսինքն մենք տեղից անընդհատ ասում ենք խուսափենք գազավորված, ըմպելիքներից ա խորդորում ենք հնարավորինս քիչ օգտագործել, բայց ինչ որ սպառման ցավալ կա, որ այդուհանդերձ միևնույնն է շարունակելու է իրացվել։ Եվ երբ որ դու ապրանքը, եթե ինչ որ մեկին թվում ա թե քաղաքացին 300 կամ 400 դրամանոց գազավորված ըմպելիքի տեղը չգիտի, երբ որ գնում ա 170-ն առնում կամ 200, չարա չսկալվում ա, կա խումբ, որը ուղակի չի կարում ես 300-ը, ինքը գնում 170-200-ն առնում։ Հիմա երբ որ դու համաչափ քայլով ցանկացնում ես, էական տարբերությունը, երբ որ 500 դրամանոց ապրանքն է դառնում 550 դրամ, սա 10% է, երբ որ 170-ն է դառնում 50 դրամ ավել, 220 դրամ, սա արդեն մոտավորապես 30% է, 10%-ն 30%։ Ստեղ, երբ որ պետությունը գնա դեպի շաքարի պարունակման մասով առողջապահական ռեֆորմի, ես ինչ որ իմաստով կհասկանամ, բայց կասեմ, գիտեք, անել, կիսատ մի արեք, մենք շատ ավելի ռիսկային ապրանքներ ունենք, յոգուրտ ունենք, բայց պետությունը հստակ պետք է դիրքորոշում հայտնի, ինքը առողջապահական ռեֆորմա առնում, թե բյուջեի գումարը հավաքալու։ Բայց ելեմ կրկնում, ամենառիսկային է այստեղ առողջապահական ռիսկը։ Ինչի՞ առողջապահական ռիսկը, որը ցավոք սրտի առնվազն քննարկման փուլում ակնհայտ է, որ չի եկել հանրային օրակարգ, իրականում արտադրողի չի ասելու, արտադրողի դիտորոշումն էլ որ թանգանալու ապրանքը չի վաճառվել, որովհետև սպառողական հարկը դա քաղաքացու հարկ է, լրացուցիչ բեռ չի բիզնեսի վրա, սպառողներն են վճարելու։ Ինչի՞ է դժգոհ արտադրողը, որովհետև հասկանում է, որ եթե ինքը պահի որակը, բնականաբար սպառման ծավալը նվազեցնելու։ Բայց մենք անկեղծ հասկանանք, որակը պահելու է, թե այդուհանդերձ էս Էժան ապրանքի պահանջարկը, որը շուկան ունի, լրացվելու է։ Ես խորին համոզմունք ունեմ, որ եթե շուկան ունի 170 դրամանոց ապրանքի կարիք, ես 170 դրամանոց ապրանքը հայտնվելու։ Ինչի աշխինը հայտնվելու, բնականաբար շատ ավելի ցածր որակի, որովհետև եթե մի փոքր խորանը, կտեսնեք, որ այդ ռումքը և շաքարի փոխարինիչները, որոնք օգտագործվում են, լինում են ամենա տարբեր գների, շատ, այսինքն էականորեն տարբեր։ Եթե մենք ուզում ենք գնանք կոպիտ ասած հետ ու շուկան ողողենք տեղից ոչ լավ ապրանքի վատով, մենք խորուրդ չենք տալիս ոչ մեկին գազավորված ըմպելիք օգտագործել, պարզ ասում, բայց երբ որ հետն էլ այդ գազավորված ըմպելիքը պետք է լինի ամենավատը, պետությանը եթե չէ տարբերում, բայց վստահ եմ, որ կհետաքրի, ես չի մնա։ Ինչ եք կարծում, փոփոխությունը հասարակ պետք չի արվի, թե պետք է արվի, բայց համաճարակ։ Տեսեք, այսպես ասեմ, պետությունը կարող է վերանայել փիլիսոփայություն, մասնավորապես եկամտային հարկի մասով։ Բայց եթե եկամտային հարկի մասով փիլիսոփայություն չվերանայի, բնականաբար տարատեսակ հարկերի միջոցով այս բացը փակելուն պետք է այդուհանդերձ գնա, որովհետև չի կարա հարկի հավաքման մասում ինքը լուրջ խնդիր ունի։ Բայց խնդիրը հետևյալն է, եթե մենք քայլ ենք անում, գոնե պետք է իմանանք ինչ ենք անում, կանոնը դնենք գոնե առողջապահական, իմանանք մի հատ հարկ, որ մցնում ենք, այս զերով են, մյուս կողմից էլ արդյունք ենք ստեղծում, բայց սա այն դարդությունն այն դաշն է, որտեղ իրականում մենք արդյունք չենք ստեղծել, ավելի վատ արդյունք ենք ստեղծել, սա է խնդիրը։